Սերը մնում է սեր, սերը չի փոխարինվում սեքսով, սերը հավերժ է ու հաղթող։ Ու թե ինչպես է ծնվում իսկական գեղեցիկ զգացմունքը, երբ երկու մարդ հանդիպում են այս դաժան աշխարհում, այս առուծախի մեջ, հենց այս մասին է Կլոդ Մանիեի «Բլեզը», ռեժիսոր Հրաչյա Գասպարյանի բեմադրությամբ համազգայինի բեմում։ Ինչ որ համարվում է ժամանակակից, երբ ես ուզում եմ ասեմ, ես քեզ սիրում եմ, ասում եմ ես քո մայրը։ Մենք դրա կողմնակից չենք։ Անընդհատ ասում են, դա նոր արվեստ է, գրեհիկ արվեստ միշտ էլ եղել, բայց պատմության մեջ հիշողություններ չկան այդ գրեհիկ արվեստի մասին, որովհետև մարդը հոմո սապիենս է, պրիմատ չի։ 50 տարի է «Բլեզը» ներկայացվում է աշխարհի լավագույն բեմերում։ Մինչդեռ մեր թատրոններից Կլոդ Մանիեի այս պիեսը բեմադրել է Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնը 1980-ականներին, ու այն, որ «Բլեզի» պրեմիերաները զուգադիպեցին համազգայինի ու Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան թատրոնի բեմերում, Հրաչ Գասպարյանը բոլորովին էլ պատահականություն չի համարում, քանի որ Կլոդ Մանիեն թատրոնն ու թատրոնի պահանջը լավ հասկացող դրամատուրգ է, ու այս պիեսն էլ հատկապես երիտասարդ դերասանի համար լավ դպրոց է, դժվար, բայց եւ հաճելի։ Արդեն այն շրջանն է, երբ գիշերները չես քնում, երբ անընդհատ վատ ես զգում, շատ հուզված ես, որովհետև սպասում ես, թե ինչպես կընդունվի ներկայացում։ Խաղ ընկերները, դերը ինձ ամեն ինչ տրամադրում է լավ ներկայացում խաղանու համար։ Ներկայացումը համազգային թատրոնի 20-րդ հոբելյանական թատերաշրջանի հերթական պրեմիերան է, որը Երևանյան հանդիսատեսի դատին կհանձնեն հոկտեմբերի 1-ին և 2-ին։ Ռուսան Մկրչյան, Հասմիկ Վարոյան, IPF-ը։